Քվեարկություն, Կարս Գրիգորիչ, դուք չեք քվեարկում, որոշումը չի ընդունվել, չէ, ոնց, բայց ինչի պիտի վերաքվեարկես, հարցնում եմ, մարդը ասում է, ես չեմ քվեարկում, դեմ չկա ձեռնպա մեկ, որոշումը չի ընդունվել. Ես կոչեմ անը, որպեսզի բոլորը մասնակցեն քվեարկությանը, որպեսզի չձախողվի կառավարության կարևորագույն օրինագծերը. Քվեարկություն, որոշումը չի ընդունվել, մի հոգի էլ չքվեարկեց, որոշումը չի ընդունվել. Հարգելի գործընկերներ, քանի որ պարոն Ֆարմանյանի օրինագիծը դուրս եկավ քվեարկությունից, կարծում եմ լավ առիթ է, որ այս օրինագիծը մենք ընդունենք. Գալուստ Գրիգորիչ ջան, խնդրում եմ այս անգամ քվեարկեք. Ես եւս միանում եմ կոչին եւ հորդորում եմ իմ այն գործընկերներին, ովքեր հումորի համար նստել են դահլիճում եւ կուզեն քվեարկեն, կուզեն չեն քվեարկի, հասկանալ, որ այս պահին Հայաստանի Հանրապետության բոլոր կալանավայրերում հետևում են այս նախագծի քվեարկությանը։ Մարդիկ անհարկի շատ դեպքերում ենթարկվել են ոչ մարդկային վերաբերմունքի։ Մենք պարտավոր ենք վերականգնել այդ մարդկանց իրավունքը եւ այս նախագիծը միտված է դրան։ Հորդորում եմ բոլորին գոնե այս նախագծին քվեարկել կողմ եւ չտապալել այս նախագիծը։ Որոշումը չի ընդունվել։